Հետաքրքրված եք արևից ստացվող էներգիայով, ցանկանում եք տեղադրել արևային համակարգեր, Solarix-ի հմուտ մասնագետներն իրենց անվճար խորհրդատվությամբ կօգնեն ձեզ կատարել ճիշտ ընտրություն և նախահաշվարկ, մինչև 100% էլեկտրաէներգիայի ծախսերի խնայողություն։ Կայուն, հուսալի և մատչելի, կարող եք ձեր բերել վարկավորմամբ սկսած 0%-ից։ Solarix. Հրապարակ օրաթերթը գրում է. Սահմանային վերջին լարվածություններով պայմանավորված այսօր ազգային ժողովում փակ նիստ կհրավիրվի, որին կմասնակցեն իշխանական և ընդդիմադիր պատգամավորներ, ինչպես նաև պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի ներկայացուցիչներ։ Երեք ազգային ժողովի նիստի մեկնարկին Հայաստան խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանն իր ելույթում հարկամարեց խորհրդարան հրավիրելու զինված ուժերի բարձրաստիճան ներկայացուցիչներին, որոնք պարզաբանումներ կներկայացնեն սահմանային իրավիճակի վերաբերյալ։ Նիստը վարող Ռուբեն Ռուբինյանը պատասխանեց, որ կդիմեն պատկան գերատեսչությանը և ըստ այդմ կքննարկեն նիստի ֆորմատը։ Տեղեկացանք, որ նիստը փակ է լինելու։ Ի դեպ, երեք հայտնի դարձավ, որ պաշտոնից ազատել են ՀՀ սահմանապահ զորքերի հրամանատար գնդապետ Արմեն Մարալչյանին, ով այդ պաշտոնին էր 2020 թվականի հոկտեմբերից։ Հրապարակ օրաթերթը գրում է. Երեք ազգային ժողովի ԿՊ խմբակցության 69 կողմ ձայնով մարդու իրավունքների պաշտպան ընտրվեց գլխավոր դատախազի տեղակալ Անահիտ Մանասյանը։ Անահիտ Մանասյանը 2022 թվականի գույքի և եկամուտների հայտարարագրի համաձայն, որ նա ներկայացրել է գլխավոր դատախազի տեղակալ նշանակվելու պահին, նա երկու բնակարանի սեփականատեր է, որոնցից մեկին տիրապետում է միանձնյա սեփականության իրավունքով, իսկ մյուսին համասեփականության։ Երկու բնակարաններն էլ գտնվում են Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում, մեկը ձեռք է բերվել 1995 թվականին, մյուսը 2015 թվականին։ Մանասյան ունի մեկ Ford Magnitsky մեքենա, 9.300.000 դրամ, 9.326 ԱՄՆ դոլար, 9.123 եվրո բանկային ավանդներ։ 2022 թվականին Մանասյանի բանկային հաշիվներում առկային եղել 23.654 եվրո, 204 ԱՄՆ դոլար, 16.401.000 դրամ գումար։ Նույն ժամանակահատվածում կանխիկ միջոցները կազմել են 6.600 դոլար, 4750 եվրո, 140000 ՀՀ դրամ։ Փաստորաթերթը գրում է. Գնալով ավելի ու ավելի մեծ վտանգներ են սպառնում Հայաստան և Արցախի անվտանգությանն ու ինքնորոշմանը, թշնամին ավելի ու ավելի սանձարձակ է դառնում, իսկ Հայաստանի իշխանությունները, ինչպես քաղաքական ուժերն ու փորձագետներն են նշում, հայանպաստ որևէ քայլ չեն անում։ Այս պարագայում մեծապես կարևորվում է Հայաստանի ոչ իշխանական հատվածի մաքսիմալ հնարավոր կոնսոլիդացիան, համապատասխան դաշինքների, իսկ հնարավորության դեպքում միասնական բևեռի ստեղծումը։ Փաստերթի տեղեկություններով այս առումով վերջերս բավական ինտենսիվ հանդիպումներ են ընթանում։ Մեր աղբյուրների փոխանցմամբ իմաստնավորի ընդդիմադիր հասարակական քաղաքական գործիչ Ավետիք Չալաբյանը ակտիվ հանդիպումներ է ունենում ընդդիմադիր դաշտի քաղաքական ուժերի, միավորների և անհատ գործիչների հետ։ Մեր ունեցած տեղեկություններով քննարկումների առանցքում առավել միասնական գործելու հնարավորությունների փնտրտուքն է։ Հրապարակ օրաթերթը գրում է. Ի տարբերություն ՀՀ սահմանների անպաշտպան անտերանտիրական վիճակի, Նիկոլ Փաշինյանի և նրա թիմակիցների պաշտպանությունն աննախադեպ մտածված և կուռ է կազմակերպված։ Սեփական անձը պաշտպանելիս ՀՀ իշխանությունները աննախադեպ ֆանտազիա ու հնարամտություն են դրսևորում, ինչը բացարձակապես չի դրսևորվում երկիրը պաշտպանելիս։ Նախորդին տեղ գյուղում սկսած փոխհրաձգությունից հաշված րոպեներ հետո Պրոշյան փողոցի կառավարության առանձնատների Նիկոլ Փաշինյանի կեցավայրի դիմաց հարյուրավոր ոստիկանները էին շարվել։ Պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը դեռևս վախեր է ունեցել, որ քաղաքացիները ոտքի կկանգնեն և շտապել է րոպե առաջ երկաթյա պաշտպանության պատվար ստեղծել։ Երեկ էլ խորհրդարան ժամանելուց մոտ մեկ ժամ առաջ Դեմիրճյան փողոցում էին զորքեր կուտակել, որպիսի խուսափեն տհաճ միջադեպերից։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Գրեթե ամեն օր ժողովրդավարության խոսքի իրավունքի և ազատ կամարտահայտման մասին խոսող ԿՊԱ-ականները վերածվել են կոճակ սեղմողների և մեկ մարդու կամ կատարողների խմբի։ Ամեն որոշում կայացվում է բացառապես մեկ մարդու հրահանգով և այդ մեկ մարդը Նիկոլ Փաշինյանն է։ Սրա մասին թերևս վկայում է նաև ԱԺ-ում երեք տեղ ունեցած քվեարկությունները։ Այսպիսով երեք ԿՊԱ-ականները միաձայն մի փնտրեցին դատախազի տեղակալին, միաձայն էլ ընդդիմադիր պատգամավոր Մհեր Սահակյանին զրկեցին անձեռնմխելությունից, որպեսզի դատախազությունը հնարավորություն ունենա հանրային քրեական հետապնդում սկսել նրա նկատմամբ։ Երկու քվեարկություններն էլ ընդդիմությունը չի մասնակցել։ Ուշագրավ է, որ մի ընտրվել է 69 կողմ 0 դեմ ձայնով, իսկ Մհեր Սահակյանի անձեռնմխելությունը զրկվեց 65 կողմ 0 դեմ ձայների հարաբերակցությամբ։
Pastor Աթերթը գրում է, որքան էլ մոտ 5 տարի շարունակ օրվա իշխանությունների կողմից ամեն ինչ արվել է բանակը թուլացնելու, բարկաբեկելու ուղղությամբ, այնուամենայնիվ թե Հայաստանի զինված ուժերը, թե Արցախի Հանրապետության պաշտպանության բանակը, չնայած դժվարություններին ու խոչընդոտներին, հերոսաբար լուծում են իրենց խնդիրները։ Դրա վկայությունը նաև վերջին օրերին ադրբեջանցիների ահաբեկչական գործողություններին սադրանքներին տրված անհրաժեշտ պատասխանները։ Հիմա առավել քան երբևէ մեծապես կարևորվում է բանակին հերոսաբար դիմադրող զինվորականներին քաջալերը նու աջակցելը։ Իմաստավորի թերթի աղբյուրների փոխանցման մարտի 5-ի ադրբեջանական հերթական ագրեսիայի ժամանակ արագ արձագանքած եւ անհրաժեշտ դիմադրություն ցույց տված զինվորականները դրամական պարգևատրումներ են ստացել Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանից։ Ժողովուրդ օրաթերթը գրում է ՀՀ հատուկ քնչական ծառայության աշխատակազմի նախկին ղեկավարին փոխկապակցված խոշոր շինարարական ML Mining SP-ի շուրջ սկանդալներ են հասունանում։ Օրաթերթին հայտնի դարձավ, որ համայնքի ղեկավարները դատարաններ են դիմում ընդդեմ ընկերության, մասնավորապես Արարատի մարզի Արարատ համայնքի ղեկավար Ասլան Ավետիսյանը դիմել է ՀՀ վարչական դատարան, պահանջելով, որ դատարանը ստիպի Արարատ համայնքի վարչական տարածքի գյուղ Նոյակերտ բնակավայրում գտնվող հողատարածքի մրցույթն անվավեր ճանաչել։ Համայնքի գյուղատնտեսական նշանակության հողամասերը մրցույթային կարգով 25 տարի ժամկետով վարձակալության տրամադրելու մասին 2019 թվականի որոշումը վերացնել որպես հետևանք գյուղատնտեսական գործունեություն ծավալելու նպատակով հողամասերը վարձակալության հանձնելու մասին պայմանագիրը և դրա հիման վրա կատարված վարձակալության իրավունքի պետական գրանցումն անվավեր ճանաչել։ Հրապարակ օրաթերթը գրում է. Խորհրդարանը 365 կողմ 0 դեմ ձայնով նախ Անահիտ Մանասյանին ընտրեց, մի պապա անդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանին զրկեց պատգամավորական անձեռնմխելությունից։ Փակ գաղտնի քվեարկությանը մասնակցեցին միայն ԿՊԱ-ականները, այն էլ ոչ ամբողջ կազմով, քանի որ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը 3 առավոտյան գործուղվել է Սանկտ Պետերբուրգ։ Ինքը Մհեր Սահակյանը ԱԺ ամբյունից հայտարարել էր, որպեսզի տպավորություն չստեղծի, որ թաքնվում է անձեռնմխելության քողի տակ, անձամբ կողմ կքվեարկեմ այս միջտորթագրին, քանի որ ինքս շահագրգռված եմ, որ իրականությունը բացահայտվի։ Երեկ նա չմասնակցեց քվեարկությանը, ինչու որովհետև Սերյան Օհանյանի փոխանցմամբ պատգամավորը վերջին դեպքերի կապակցությամբ մեկնել է տեղ համայնք։ Նշենք սակայն, որ տեղ մեկնած անդիմադիր պատգամավորների շարքում Սահակյանի անունը գործընկերները չէին հիշատակել։ Ագնես Ախամոյանի և Քրիստինե Վարդանյանի գրառումների համաձայն տեղ են մեկնել Արթուր Սարգսյանը, Աննա Գրիգորյանը, Ասպրամ Կրպեյանը, Գառնիկ Դանելյանը և իրենք։